Հայաստանում եվրոպական միության պատվիրակությունը սկսել է կանգնեցնել կոռուպցիան տեղեկատվական արշավը։ Կոռուպցիոն ռիսկերը նվազեցնելու և պատիժն անխուսափելի դարձնելու համար կկիրառվեն նոր մոտեցումներ ու գործիքներ։ Ինովացիոն տեխնոլոգիաներն ըստ մասնագետների այսօր ամենահարմար միջոցներն են կոռուպցիայի դեմ պայքարելու համար։ Դա առաջին հերթին կվերաստի վախի մթնոլորտը և քաղաքացիներին կապահովագրի հնարավոր հետապնդումներից։ Հետևողական ուրեմն աշխատանքի շնորհիվ քաղաքացիական հասարակության կազմակերպությունների, մեր միջազգային ուրեմն գործընկերների, ԵՄ-ի, մյուս գործընկերների աջակցությամբ հնարավոր կլինի սա մինչև վերջ տանել։ Հայաստանում Եվրամիության դեսպան Պյոտր Սվիտասկին բարձր գնահատում Հայաստանի նոր կառավարության պայքարը կոռուպցիայի դեմ։ Եվրոպական միությունը շարունակելու է աջակցել Հայաստանի կառավարությանն ու քաղաքացիական հասարակությանը կոռուպցիայի դեմ պայքարում։ Այս տարին մեկ քայլ առաջ անելու հնարավորություն է տալու Հայաստանի կառավարությունն իր օրակարգում բարձր մակարդակի է հասցրել կոռուպցիայի դեմ պայքարը, ընդունվել են իրավական նախաձեռնություններ, ներդրվել են կոռուպցիայի դեմ պայքարի համար անհրաժեշտ գործիքներ։ Արդարադատության փոխնախարարը կարևոր է համարում անկախ մասնագիտական հակակոռուպցիոն մարմնի ստեղծումը։ Գրեթե բոլոր պետական կառույցներում կան հակակոռուպցիոն գործառույթներ իրականացնող մարմիններ, սակայն ըստ փոխնախարարի պետք է այս ամենը միավորել մեկ կամ երկու կառույցներում, որ կհամակարգի ամբողջ դաշտը։ Աղվան Ասյան, Անդրանիկ Արթենյան, ԺԱՄԼ լրատվական։